Իմ ազգը անկոտրուն է։ Մենք անպայման հետ ենք վերցնելու այդ հողերը, Ալիև։ Դու իմացիր, քիչ է մնացել, քիչ ժամանակ է մնացել։ Դու կտեսնես, թե ինչպես են իմ հայրենակից զինվորները ջախջախում քո բանակին, այնպես որ հանգիստ մի քնիր, երազումը տես այն զինվորներին, ում որ դու սպանել ես։ Պատահական չէր ազերիների կողմից Իսկանդերի մասին իրար հերթ չտվող հրապարակումները, այնինչ Ալիևն անձամբ էր հերքել Հայաստանի կողմից Իսկանդեր կիրառելու փաստը, իսկ այսօր ամբողջովին այլ բան ասաց. Կարծում եմ Հիտլերի բեղերը կրկնօրինակող Ալիևն ու Էրդողանը ծանր ընտրության առաջ են կանգնած եղել, եւ այս պահին Լուգանսկում մարտական գործողություններ սկսելու մասին լուրը ամբողջովին տեղավորվում է այս կոնտեքստում։ Ուսատի Ալիևը բացահայտ հեղինակազրկ կեց ռուսական զենքը եւ դրա արդյունքները կքաղի առաջիկայում։ Հայաստանը շատ ճիշտ արտաքին քաղաքականություն է վարում։ Մնում է մի փոքր ավելի ուշադիր լինել Հայաստանում գոյություն ունեցող Ալիևյան ռեժիմին անթակույց ծառայող Մեդիապորտ ԱԶ-ը իբրև լրագրողների սադրիչ հարցերին պատասխանելիս։ Մնացածը նորմալ է։ Իր Facebook-ի էջում գրառումը կատարել է Արսեն Ավաքյանը։ Գագիկ Քամալյանը գրել է. Գիտեք ինչն է հետաքրքիր, որ հայ-թուրքական հարաբերությունների հետ կապված խոսույթը ընթանում է բարեկամ կամ թշնամի լինելու պարզունակ ընկալումների շրջանակում։ Իմ սուբյեկտիվ կարծիքով սա չի կարող պատահական լինել, որովհետև հետպատերազմական շոկի մեջ գտնվող հանրությանը, եթե դու արհեստականորեն կանգնեցնում ես թշնամի կամ բարեկամ երկընտրանքի առջև, ապա բնական է պատասխանը լինելու է հանրային տրամադրություններում առկա դժբախտ տրամադրություններից բխող, այն դեպքում, երբ ընդամենը խոսքը պետք է գնար այն մասին, արդյոք երկու պետությունների միջև հնարավոր է քաղաքական երկխոսություն սկսել, որը քաղաքական առումով բացարձակապես այլ բան է նշանակում, որովհետև երկխոսել չի նշանակում բարեկամ լինել կամ միանգամից ձեռքերը պարզած գոռալ, որ հետ այսու խաղաղություն է հաստատված եւ այսպես շարունակ։ Ահա սա է պատճառը, որ այդպիսի բովանդակությամբ քննարկումները ավելի շատ արվում են նման երկխոսության հնարավորությունը վիժեցնելու համար, եւ այնինչ կարող է դուրս լինել գեոպոլիտիկ խմորումներից, եւ ցավալին այն է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքական դաշտի, հատկապես իշխանական շրջանակների մեծ մասը նմանատիպ նրբություններին չեն տիրապետում եւ շատ արագ կերպով հայտնվում են քարոշչական ծուղակներում։ Ալիք Գևորքյանն իր Facebook-ի էջում գրել է. «Շատ կարևոր եւ բախտորոշ օրեր, շաբաթներ են բոլորիս սպասում. Դիմավորենք Սուրբ Զատիկը, օրհնյալ է հարությունը Քրիստոսի»։ Այսուհետ ոչ մի ակնթարթ չթուլանանք։ Հոգեկան, մտային, հայրենապաշտ պայքարում մենք միասնական կհաղթենք չարին եւ ներքին ոսոխին։ Հզոր է մեր ազգը, բազում են հարգելի, պատվելի, մաքուր ու նվիրյալ այրերը։ Նրանց մեջ է մեր ապագան կերտելու եւ չարից վերջնականապես ձեր բազատվելու սկզբնաղբյուրը։ Ամեն մարդ թող իր շրջապատում եւ ամենուր դառնա մեր ապագայի դեսպանը։ Ամեն մարդ թող մոռանա իր եսը եւ կծվի մենքի գաղափարին։ Ներիր եւ ներվիրը թող աշխատի միայն համախոհների շրջապատում, բայց ոչ ազգակործանների եւ իրական դավադիր դավաճանների հանդեպ։ Ազգային եւ համաշխարային հայության միասնականության գաղափարը հանուն մեր վառ ու հզոր ապագայի թող այսուհետ ուղղորդի բոլորիս, քանզի միասնության եւ կուռ համախմբման մեջ է մեր փրկության, լուսավոր ապագայի, կայուն ու հզոր Հայաստանի բանաձևը։ Մենք ամեն ժամ ապրելով եւ աշխատելով հանդերձ պարտավոր ենք միշտ մեզ զգալ պարտավորված մեր հրաշամանուկ Հայաստան պետության հանդեպ, որին նորեն ծնել ենք եւ պետք է ուղղորդենք դեպի հավերժություն։ Մենք ենք Տերը մեր երկրի ընտրողն ու իշխանության կրողը։ Ստյոպա Սաֆարյանը գրել է. Մեկ հոդվացի հույսին մնացած մեղադրանք. Դատավարության բոլոր մասնակիցների տարօրինակ սինխրոնությունը փակուղի ստեղծելու ուղղությամբ։ Եթե շարքային քաղաքացին անցած 2 տարում լսում է Ռոբերտ Քոչարյանի շահերը սպասարկող իրավաբանական խմբի տեսակետները մեղադրանքի հիմքում դրված միակ հոդվացի հակասահմանադրականության մասին, մեղադրանքի կողմն առավել քան լավ պետք է իմանար, թե ինչ ուղղությամբ է աշխատում ամբաստանյալի քաղաքական թիմը։ Դա չափազանց տեսանելի է, սակայն Հայաստանի Հանրապետության դատախազությունը համառորեն հրաժարվեց քննված գործի անխափան քննությունն ապահովագրող մեկ այլ հոդվացի առաջադրումից, որքան էլ մեղադրանքի հիմքը հանդիսացավ հանցավոր արարքների դրվագները
չափազանց բազմազան էին ու նման հնարավորություն տալիս էին։ Մանավանդ, որ ոչ բոլոր դժողների պատմություններն ու նրանց հանդեպ կատարած հանցագործություններն էին նույնական։ Ինչպես այս ընթացքում բազմիցս արտահայտվել են դժողների շահերի ներկայացուցիչները, այդ հավելյալ հոդվածներից մեկը, որ նապացուցող դրվագները քննված գործում ուղակի ահռելի շատ են, այդպիսիներից կարող էր ու պետք է լիներ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի հոդված 223-ը, որն է հանցավոր համագործակցություն ստեղծելը կամ հանցավոր համագործակցությանը մասնակցելը։ Հանցավոր համագործակցություն ստեղծելը կամ հանցավոր համագործակցություն ղեկավարելը պատժվում է ազատազրկմամբ 8-ից 12 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Հանցավոր համագործակցությանը մասնակցելը պատժվում է ազատազրկմամբ 6-ից 10 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Սույն հոդվածի առաջին կամ երկրորդ մասով նախատեսված արարքները պաշտոնեական դիրքն օգտագործելով կատարելը պատժվում է ազատազրկմամբ 10-ից 15 տարի ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով, առավելագույնը 3 տարի ժամկետով, գույքի բռնագրավմամբ կամ առանց դրա։ Կամ անգամ այսօր արդեն դատախազության կողմից մատնանշվող քրեական օրենսգրքի հոդված 309-ի 3-րդ մասը, որն է պաշտոնեական լիազորություններն անցնելը։ Պաշտոնատար անձի կողմից դիտավորությամբ այնպիսի գործողություններ կատարելը, որոնք ակնհայտորեն դուրս են եկել նրա լիազորությունների շրջանակից և էական վնաս են պատճառել անձանց կազմակերպությունների իրավունքներին ու օրինական շահերին, հասարակության կամ պետության օրինական շահերին, գույքային վնասի դեպքում հանցագործության պահին սահմանված նվազագույն աշխատավարձի 500-ապատիկի չափը գերազանցող գումարը կամ դրա արժեքը։ Պատժվում է տուգանքով նվազագույն աշխատավարձի 300-ապատիկից 500-ապատիկի չափով, կամ որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով, առավելագույնը 5 տարի ժամկետով կամ կալանքով 2-ից 3 ամիս ժամկետով, կամ ազատազրկմամբ առավելագույնը 4 տարի ժամկետով։ Նույն արանքը, որը զուգորդվել է բռնություն, զենք կամ հատուկ միջոցներ գործադրելով, պատժվում է ազատազրկմամբ 2-ից 6 տարի ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով, առավելագույնը 3 տարի ժամկետով։ Նույն արարքը, որն անզգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ, պատժվում է ազատազրկմամբ 6-ից 10 տարի ժամկետով, որոշակի պաշտոններ զբաղեցնելու կամ որոշակի գործունեությամբ զբաղվելու իրավունքից զրկելով, առավելագույնը 3 տարի ժամկետով։ Հայաստանի Հանրապետության դատախազությունը նշված ու այլ հոդվածներով չապահովագրեց քրեական գործի փակուղի չստեղծելը, այն դեպքում, երբ իր աչքի առաջ հասունանում էր այն։ Մինչ դատավորը համբերատարորեն 2 տարի քննարկում էր պաշտպանական կողմի այն երրորդ անգամ կրկնվող միջնորդությունները ու չէր շտապում սկսել դատաքննությունը, պաշտպանական կողմը հստակ նպատակ էր դրել իրար հետ համընկեցնել դատաքննության մեկնարկի ու ՍԴ որոշման ժամկետներն այնպես, որ մեղադրանքը վերավորակելու անհնարիություն առաջանա։ Իսկ այդպիսի անհնարինությունը առաջացնում է հենց դատաքննության մեկնարկի պահին, երբ մի կողմից ՍԴ որոշումն է իմպերատիվ պահանջում հանել առաջադրված հոդվածը, իսկ մյուս կողմից դատաքննությունը թևակոխած չի լինում ապացույցներ հետազոտման փուլ։ Հետևաբար, որքան էլ օրենսդրությունը թույլ է տալիս մեղադրանքի վերավորակում մինչև դատավորի խորհրդակցական սենյակ հեռանալը, սակայն եթե կան հետազոտված ապացույցներ, իսկ Ռոբերտ Քոչարյանի պաշտպանական թիմը, ՍԴ-ն և դատարանը անթերի միմյանց հետ խաչաձևել ու համընկացրել են պահանջված բոլոր պայմանները ու ժամանակացույցերը, ՍԴ որոշում ճիշտ պահանջված պահին, դրա նախորեին դատաքննության մեկնարկի հայտարարություն դատավորի կողմից, բայց ապացույցներ հետազոտված չեն, և պաշտպանների պահանջը կասեցնել ամբողջ քրեական գործը, չկա հոդված, չկա հանցանք տրամաբանությամբ։ Հարցն այն է, որ եթե դատարանը չբավարարի դատախազության միջնորդությունը, ապա դատարանը ստիպված է լինելու ավելի սարսափելի բան անել քրեական գործում շարադրված հանցավոր արարքների առկայությամբ ու տուժողների առկայությամբ ընթերցել ամբաստանյալների արդարացման դատավճիռները։ Հետևաբար, ինչպես դատախազության համար, այնպես էլ դատարանի համար շարից փորձանքից հեռու տարբերակը գնդակը կրկին ՍԴ դաշտն է տելն է։ Իսկ որ ՍԴ-ն մեզ չի զարմացրել խայտառակություն առանց սահմանների գործելավոճի տեսանկյունից, թերևս դրանով էլ սկսեին։ Իսկ սահմանադրական դատարանը այդ խնդրի վրա կրկին ամիսներ մսխելու ռեսուրս ունի, մինչև քաղաքական իրավիճակն իր համար հստակ կլինի։ Այնուամենայնիվ, առաջիկա քաղաքական ընտրություններն ու դրա արդյունքում հակահեղափոխական թևի պարտությունը կամ հաղթանակը էական է լինելու։ Իսկ այդտեղ ամենազոր
անորեղ սուբյեկտն է ժողովուրդը։